դրանք ներգործում չունեն։ Վարչապետը խոսեց հնարավոր պատերազմի, լայնամասշտաբ պատերազմի մասին Արցախում եւ Հայաստանի սահմաններին։ Պարոն Պողոսյան, ինչ եք կարծում, սա ինչ որ առումով քաղաքացիներին ժողովրդին խաղաղության պայմանագրի նախապատրաստելու միտում ուներ, թե սպառնալիքը չափազանց մեծ է եւ դա է պատճառը, որ Հայաստանը այսպես պատրաստական գնում է այդ ստորագրման խաղաղության, որ ըստեյության չի երաշխավորում Արցախի ժողովրդի ինքնավարություն, Արցախի ինքնավարությունը եւ Արցախում էթնիկ զտումները։ Տեսեք, նախ ես կդժվանամ պնդել, որ Հայաստանը հիմա պատրաստ է ստորագրել խաղաղության համաձայնագիր, մանավանդ տեքստեր չկա, կան ընդամենը 5 սկզբունքներ, որոնց շուրջ կա համաձայնություն, եւ կա Հայաստանի կողմից առաջարկված հավելյալ սկզբունք կամ սկզբունքներ, որոնց շուրջ կարծես թե համաձայնություն չկա, հետեւաբար պնդել, որ մենք շատ մոտ ենք խաղաղության պայմանագրի ստորագրմանը, ոչ թե հայտարարություն, ինչպեսին եղավ, չգիտեմ, նոյեմբերի 10, հունվարի 11, 21 թվականի կամ 21-ի նոյեմբերի 26, այլ հենց պայմանագիր, որը հետո ենթադրում է սահմանադրական դատարանում քննարկում, խորհրդանում, վավերացում եւ այլն։ Չեմ կարծում, որ մենք դրան շատ մոտ ենք եւ խնդիրը հիմա ամիսների մեջ է, որ այսինքն, չգիտեմ, մինչեւ աշուն մենք արդեն կունենանք ստորագրված պայմանագիր։ Հիմա ինչ վերաբերում է պատերազմի վտանգին, տեսեք, այն, որ հիմա մինչև 2022 թվականի այսօր ապրիլի 4-ն է, մինչև այս պահը, օրինակ Ստեփանակերտում ադրբեջանական զորքեր չկան, դա նրանից չէ, որ վերջին 15 ամիսներին ադրբեջանը տրամադրված էր խաղաղասիրաբար, բայց հիմա հանկարծ այդ վերջին մեկ ամսում ավելի ռազմատենչ է դարձել եւ մեծացել է հարձակման վտանգը, եւ այ ինքը կհարձակվի եւ կգրավի, եթե ադրբեջանը հնարավորություն ունենար, ադասում եմ դեզ, արդեն 2020-ի դեկտեմբերի 15-ին էլ Ստեփանակերտում էլ կլինեին ադրբեջանական զորքեր եւ Ստեփանակերտում էլ կլիներ ադրբեջանական դրոշ։ Հետեւաբար ի՞նչն է զսպում չանել դա։ Զսպում է ռուսական զորքերը, որոնք գտնվում են Արցախում։ Այդ պատասխանը ակնհայտ է, բոլորս ենք հասկանում, որ եթե օրինակի համար մեկ ամսից որևէ պատճառով Ռուսաստանի զինվաճույքերի գերագույն գլխավոր հրամանատարը որոշի, որ ռուսական զորքերը Արցախից դուրս են գալիս, շեշտում եմ, ցանկացած պատճառով կամ նույնիսկ առանց պատճառի, վերջին հաշվով ինքն է այդ զորքերի հրամանատարը եւ կարող է հայտարարել, որ այո, ես գտնում եմ, որ իմ զորքերը այլևս Արցախում պետք չեն, դրանք պետք է տեղափոխվեն Հարավային Օսիա, չգիտեմ, պետք է տեղափոխվեն Նովոսիբիրսկ կամ թեկուզ Խերսոնի մարզ, օրինակի համար։ Պարզ է, որ որևէ այլ պետության զորքեր Արցախ չեն մտնելու, եւ հասկանալի է, որ Արցախայությանը ամենայն հավանականությամբ սпасելու է Խարվաճարի հայերի ճակատագիրը, այսինքն գուցե Ադրբեջանը բարի կգտնվի եւ 15 օր ժամանակ կտա, որպեսզի մարդիկ այնտեղից հեռանան։ Հետեւաբար հիմա ասել, որ Արցախում ռազմական գործողությունների հավանականությունը մեծ է, Ադրբեջանը միշտ էլ պատրաստ է սկսել հարձակում եւ Արցախ ուժով գրավել, եթե այդ հնարավորություն ունենա, առայժմ դա չի կարողանալ, որտեղ այնտեղ կան ռուսական զորքեր, ընդ որում բոլորս ենք նաեւ հասկանում, որ ռուսական զորքերը Արցախում չեն միայն դրա համար, որ Ռուսաստանը սիրում է հայերին, որ կա հայ-ռուսական դարևոր բարեկամություն, որ մենք քրիստոնյաներ ենք եւ այլն եւ այլն, այդ քարոշական թեզերը մի կողմ նետենք, ռուսական զորքերը Արցախում են Ռուսաստանի շահերը պաշտպանելու համար, բայց օբյեկտիվորեն, քանի դեռ ռուսական զորքերը Արցախում են, Արցախայությունը չնայած ծանր վիճակում, չնայած անվտանգության ռիսկերի տնտեսական ահաբեկչությանը, բայց առնվազն կարողանում է գոնե այնտեղ ապրել, սա մեկ։ Հետևաբար ինչն է դրդել վարչապետին ենթադրելու, որ հիմա Ադրբեջանը ավելի մեծ հավանականությամբ կհարձակվի, քան 1.5 ամիս առաջ, չգիտեմ, եթե ինքը ունի տվյալներ, որ ռուսական խաղապահները ընդհանրապես չեն դիմադրելու եւ թույլ են տալու, որ ադրբեջանական զորքերը Ալբամից մտնեն Ասկերան կամ Շուշիից Ստեփանակերտ, դա այդ ինֆորմացիան ես չեմ տիրապետում, գուցե, բայց մի քիչ փոքր քիչ հավանական եմ համարում։ Հիմա վերադառնանք Հայաստանի Հանրապետության սահմաններին, թե մենք արդեն գրեթե 11 ամիս ապրում ենք մի իրավիճակում, եթե նույնիսկ պաշտոնական տվյալներով, կարծես թե 45 քառակուսի կիլոմետր մեր տարածքից օկուպացված է, դեռ 2021-ի մայիսից, մենք նաև 2021-ի նոյեմբերի էսկալացիան ենք հիշում, նաև 2021-ի հուլիսի վերջի էսկալացիան Գեղարքունիքի մարզում երասխի դեպքերը, այսինքն լարվածություն անընդհատ կա, եւ այնպես չի, որ նորից եմ ասում, ենք 2020-ի նոյեմբերի 9-ից հայտնվել ենք խաղաղության մեջ, Ադրբեջանը պարբերաբար դիմել է էսկալացիաների, եւ հասկանալի չէ, ինչու ինքը չպետք է դիմի էսկալացիաների։ Ինչ վերաբերում է արդյոք կա հավանականություն, որ կլինի լայնածավալ հարձակում Հայաստանի Հանրապետության վրա, ասենք ուժով Զանգեզուրի միջանցքը բացելու համար կամ Սյունիքի ինչ-որ հատվածներ օկուպացնելու, նկատուն եմ, չգիտեմ, Սիսիան, Գորիս, Կապան կամ այլ քաղաքներ կամ որևէ հատվածներ, իհարկե ոչինչ հիմա բացառել չեն կարող, մենք տեսնում ենք, որ վերջին առնվազն 10 տարում բազմաթիվ նման դեպքեր կան, երբ X պետության զորքեր մտնում են Y պետության տարած, կարող ենք հիշել
Siria e orinacă. Ima Siria am talber petuțiunării zorkeri. Kan turcacan zorkeri, american zorkeri, rusacan zorkeri, de nu-i rusacan zorkeri, într-adevăr, ișmanuțiunării în tranco. Baci american e turcacan zorkeri, voci. Մենք տեսնում ենք ինչ է կատարվում Ուկրաինայում, մենք կարող ենք Աֆրիկայում տարբեր կոնֆլիկտներ բերել, հետևաբար իհարկե նման հավանականությունը բացառել չի կարելի, բայց նորից եմ ասում, իմ համար հասկանալի չէ, ինչն է փոխվել ըստ Հայաստանի, որ օրինակի համար 2021-ի նոյեմբերին Ադրբեջանը չէր կարող լայնածավալ հարձակում սկսել Սյունիքի մարզի մի մասը օկուպացնելու եւ Նախիջևանի այդ միջանցք բացելու համար, բայց հիմա Հայաստանի Հանրապետության կառավարությունը գտնում է, որ հիմա դրա հավանականությունը ավելի մեծ է։ Եթե խնդիրը նրանումն է, որ որովհետեւ Ուկրաինայում սկսվել է ռուս-ուկրաինական պատերազմ, հետեւաբար Ադրբեջանը կարող է իրեն թույլ տալ օրինակ համար օկուպացնել Սյունիքի մարզը կամ մարզի մի հատվածը, հիմա համար դա այնքան էլ հիմնավոր չէ, որովհետեւ այս տարածաշրջանում միական կոորդինատներ չեն փոխվել։ Այսինքն Հայաստանի Հանրապետությունը շարունակում է մնալ միջազգային իրավունքի սուբյեկտ, Հայաստանի Հանրապետության զինված ուժերը կան, չնայած մեկ ամսից ավելի է գլխավոր շտաբի պետի պաշտոնակատարով, այն ռուսական զորքերը, որոնք Հայաստանում են տեղակայված, դրանք շարունակում են մնալ տեղակայված։ Հետևաբար նորից եմ ասում, հիմա հասկանալի չէ, ինչ կոորդինատներ են փոխվել, որը Հայաստանի Հանրապետության կառավարության հիմա կա ավելի մեծ հավանականություն, ասենք Արցախի գրավման կամ օրինակ համար Սյունիքի, Գեղարքունի կամ որևէ այլ մարզի օկուպացման։ Շնորհակալություն, կան նաև այսպես հնարավոր վարկածներ, որոնցից մեկն այն է, որ